Ճորդել մեն չնակ կարևորագույն թեմաների քննարկումները Պոլիտիկ Դեմետրում այսօր իմ հյուրն է, իմ հարցերին պատասխանելու է Նարեկ Գավոյանը, Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Նարեկին ես սկսեցի հետևել իր էջին այն ժամանակման, երբ որ ակտիվորեն ինքը սկսեց Նիկոլ Փաշինյանի իշխանության անօրինությունների դեմ Միացյալ Նահանգներին գլենդելի հայկական հպատոսության դեմ բողոքի ակցիաներ կազմակերպել, հետո շատ հետաքրված է հայկական բանակի խնդիրներով։ Շնորհակալ եմ Նարեկ մեզ միանալու համար։ Գիտես, նոր եթերից առաջ էլ քո հետ խոսում եմ, իմ անուններ չտամ, բայց այնուամենայնիվ Հայաստանում պատկերացումը Միացյալ Նահանգների հայ համայնքի մասին այնպիսին է, որ այնտեղ բոլորը աջակցում են Նիկոլ Փաշինյանին, չնայած ես գիտեմ այդպես չի, եւ առողջ հասարակության շերտ շատ է, ավելի շատ Միացյալ Նահանգների հայկական համայնքում։ Ես գիտես կուզեի քո կարծիքը, լայվերում ոչ շատ լսել եմ, բայց հիմա կուզեմ հետևել հեռուստադիտողներին, լսել այն ամենի մասին, ինչ դու կամ կոպես մտածող մարդիկ մտածում են այսօրվա կառավարության գործողությունների մասին, պատերազմի մասին եւ դրանից հետո եկած այս արավիրքի մասին։ Խնդրեմ։ Նախ ողջունում եմ Բորիս ջան, շատ ճիշտ գծի վրա եք, ես ձեր edge-ը հետևում եմ, Politic AM-ը։ Շնորհակալ եմ, որ քանի անգամ ինձ անդրադարձել եք։ Ուրեմն նախ ասեմ, որ ստեղ բոլորը չեն, որ սիրում են Նիկոլ Փաշինյանին, շատ գիտակից ու ռեալ մարդիկ կան այսօր, որ տենում են ռեալ վտանգը, այսինքն ռեալ վտանգ ասելու ես ինչ նկատի ունեմ, որ այսօր մեր հայրենիքը մենք կորցնում ենք, ու դա ռեալ մեր աչքի առաջ այդ ամեն ինչը հենց հիմա կատարվում է, ու այն մարդիկ, ովքեր Նիկոլ Փաշինյանին կողմնակից են, նաև կողմնակից են, որ մեր հերոսների դիերը այսօր տուբերկուլյոզի այդ դիսպանսերում ա, նաև կողմնակից են մեր այդքան ջահելների կորուստներին, կողմնակից են նաև, որ թուրքերը մտնեն մեր հողի մեջ, սա ոչ վիճելի տարածք ա, ոչ չգիտեմ ինչ որ օկուպացված տարածքներ ա, սա մեր հայկական հայոց հողն ա, պապենական, այդ մարդիկ ուրեմն կողմնակից են մտնեն մեր զինվորների գերեվարեն մեր հողի մեջից, ու այդ իմ ուղեղի մեջ ուղղակի չի տեղավորվում, դրա համար քանի որ բանակի հետ կապված ես 3 տարի մեր սպեսնազին որպես տրեներ դաս եմ տվել, ես հիմա չեմ կարողանում, որ սենց նստեմ հանգիստ ու նայեմ, թե ոնց են մեր բանակը կործանում, մեր երկիրը կործանում, մեր հերոսները ինչ ձև են հիմա վարվում ընդհանրապես։ Սա աբսուրդ է, աշխարհում սենց ոչ մի տեղ սենց աբսուրդ չկա, ոնց որ հիմա Հայաստանում է կատարվում։ Բոլորս էլ տեսանք, թե ինչ վերաբերվում կա զոհված զինվորների մարմիններին, գիտեք, տպավորությունը, որ շատերը փորձում են շահարկել, բայց ցավը նրանում է, որ տեսեք, առաջի օր, երբ որ լուսանկարները հրապարակվեցին, իշխանություններն ասացին, որ պահման պայմանները համապատասխանում են այն չափանիշներին, որոնք պետք է լինեն, հետո երբ որ տեսանյութը տարածվեց, նույն առողջապահության նախարարը, որը մի քանի օր առաջ ասել էր ամեն ինչ նորմալ է, երեկ ասում է, դե հա, պահման պայմանների հետ խնդիրներ կային։ Այսինքն ընդունում է, որ առաջի հայտարարությունը իրանք սուտ է, ու շատ հանգիստ, առանց որևէ հրաժարականի։ Ես ուղղակի ուզում եմ պատկերացնեմ, էլի դու ապրում ես Միացյալ Նահանգներում, եթե այդտեղ այդպիսի մի միջադեպ բացահայտվեր, ի՞նչ հրաժարականների շարք կլիներ, էլի ուղղակի հետաքրքիր է, մարդը որ ապրում է։ Ես այստեղ ունեմ ծանոթություն Air Force-ում, այսինքն դա Ամերիկայի հատուկ ջոկատայիններն են, ես այստեղ ու հայ, ի դեպ, որ մեր հայերը այստեղ շատ ակտիվ այստեղի բանակային կյանքում մարդիկ կան, ես իրանց հետ շփվում եմ, ես բոլոր ամեն ինչից կուրսի եմ այստեղ, ինչ որ կատարվում է, նախ ասեմ, որ եթե նման բան հանկարծ լիներ Միացյալ Նահանգներում, այդ մարդիկ կընկնեին շատ լուրջ դատերի մեջ ու ցմակը նստեին, քանի որ այստեղ զինվորականությունը վերաբերվում են որպես հերոսների, այսինքն հասարակ մի հատ օրինակ ասեմ, երբ որ վետերանը, ով որ Ամերիկայի համար կռիվա գնաց է, մտնում է բանկ ինչ որ գործողություն անելու, բանկի աշխատակիցը առաջի բանը ինչ որ իր թղթերը նայելուց հետո ասում է, դա ասում է, շնորհակալ ենք, որ դուք ծառայել եք մեր հայրենիքին ու մեզ պաշտպանել եք, հասկանում եք հարգանքը որտեղից է գալի, էլ ուր մնաց մեր հերոսների աճյունների հետ այդ ձև վերաբերվեն, նրանք սովորական մարդիկ չեն, այսօր նրանք մեր հերոսներն են, որ իրենց կյանքի գնով այսօր պահում են մեր հայրենի հողերը, այսօր այդ մարդիկ հերոս են ու իրենց հետ ինչ ձև են ծաղրանքով վերաբերվում, ես ուղղակի ապշած եմ այդ կադրերից, ես իրոք չէի կարող հավատալ, որ դա ռեալ է,
Իսկեն մարդը որ համաձայնա այդ ամեն ինչի հետ, նա Թուրքից ավելի բետար է, ով ուզում է, ալի ուզում է լոսում ապրի, ուզում է չգիտեմ որտեղ ապրի, այն մարդը ով որ համաձայն է այս խայտառակությանը, այսի խայտառակությունը, այսի մեր ազգի ամոթն է, նա Թուրքից բետար է, ոնց կարաս դու լինես հայ ու նորմալ նայես այն բանին, որ քո հերոսի հետ նման կերպ են վարվում, կամ ասենք ոնց կարաս դու հերոսին բերես այդպես այդ անիմաստ տեղում դնես առանց ինչ որ պայմանի ու ծնողներին ասես անհետ կորած են, ես ուղղակի չեմ հասկանում դա։ Հիմա հետաքրքիր է, չէ՞, այսինքն պատերազմից առաջ դժվար էր պատկերացնել, որ այս կերպ իշխանություն կլինի Հայաստանում, ու դժվար էր պատկերացնել, որ հանրությունը շատ հանգիստ կվերաբերվի դրան, հանրության մի հատ լայն զանգված էլի։ Ընդհանրապես սա ինչի արդյունք է, որ Փաշինյանը դեռևս շարունակում է աջակցություն ունենալ ինչ-որ շրջանակներում, այդ թվում նաև Միացյալ Նահանգներում ապրող հայերի շրջանում։ Այսինքն ինչն է ստիպում մարդկանց աջակցել Հայաստանի հայկականության և հայերի դեմ այս գործող այս իշխանությանը։ Ուրեմն Բորիս ջան, իմ կարծիքը սա է, եթե կա մի հատ զանգված, ովքեր որ կուրորեն, իրանց ուղեղի մեջ չգիտեմ ինչ է կատարում, հավատում են Նիկոլին, իրանք ատում են նախկին իշխանություններին, հանձինս Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, եւ իրանց համար բացարձակապես հիմա էական չի, մենք հողեր կկորցնենք, մեր զինվորին ինչ ձև կվերաբերվեն, մեր պետականությունը ինչ ձև կկործանվի, թե որ կհելնեն այդ իշխանական թևի որոշ պատգամավորներ, Վահե Ղալումյանի նման, ասեմ որ Տավուշի ոսկեպար գյուղը ադրբեջանական է GPS-ով, նայեք, այդ մարդիկ ուղակի, որ ասում են զոմբի, շատ ճիշտ արտահայտություն են ասել, իրանք իրանց աչքերը փակ, փաստացի, մարդիկ կորցնում են հայրենիքը, նորից ասում են նախկինը, Պողոսը, Պետրոսը, բայց եկեք նստենք ծուրը ու դուզը խոսանք, այսօրվա դրությա, մենք մեր հայրենիքը կորցնում ենք, իսկ մարդիկ աջակցում են կապիտուլյանտ հողատույն, եկեք ճիշտը խոսանք, ու մորոք ենք մենք մեր հողերը կորցրել, Նիկոլ Փաշինյանի, ու մորոք են մեր զինվորների վրա, մեր զինվորներին ծաղրը մեր հողերի մեջ, ու մորոք են մեր զինվորներին գերեվարել Հայաստանի հողերից, ու մորոք է հրամանեղը, որ սահմանի վրա Թուրքին չկրակեն ու գերի չվերցնեն, այդ ու մորոք է եղել, դա էլ են նախկինները մեղավոր արդյոք, թե նախկինները են մեղավոր, որ մեր հերոսների, դիակների հետ այսօր այդ ձևի ծաղրանքով է վերաբերվում մեր պետություն կոչեցյալը։ Մենք այսօր կորցնում ենք մեր հայրենիքը, մեր պետականությունը, մարդիկ ընկել են, մարդիկ կան, ես նայում եմ, ուղղակի չեմ կարող աչքերին հավատալ, ոնց են այդ դավաճանին ընդունում, ոնց են գնում պաչում, լպստում, իմ համար դա շատ տարօրինակ է ու անընդունելի է, ես ինձ հայ համարելով, ես իմ ազգությունից հիմա ամաչում եմ, թե ոնց կարանք մենք դավաճանին նման կերպ ընդունենք։ Նարեկ, վերադառնանք դրան, որ դու ինչ-որ նախաձեռնություն էր սկսել, փորձում էր աջակցել հայկական բանակին կամ ինչ-որ դրանից մնացել է Նիկոլ Փաշինյանի ջանքերով, հիմա այդ նախաձեռնությունը ինչ փուլում է, գիտեմ որ շատ են Փաշինյանի այս ֆեյքերի ֆաբրիկան մեծ հարցակում էր գործում քեջի վրա, այս կոմոդել հիաստապություն կար, բայց մոտեցումդ ո՞րն է, շարունակելու ես այդ նախաձեռնությունը։ Բորիս ջան, անկեղծ ասած, ես ահագին զենքերի ճարել, էլ պահելու բանը չունեմ, ամեն ինչ էլ ճարել էի, հակաօդային պաշտպանություն էի ճարել, զենքեր, ամեն ինչ ճարել էի, բայց փաստացի մարդիկ չեն թողում ստեղից ինչ-որ մի ձևի, ինչ-որ մի բան անենք, որտեղ իրանց ասած են, որ Ամերիկայից մենք չենք կարող ոչ մի բան ընդունենք, փաստացի այսօր… Իշխանություններն են ասում, որ չեն կարող ընդունենք։ Դե իմ անուններ չտամ, կոնկրետ այն մարդիկ են ասում, ովքեր զբաղվում են, ասենք, զենքի մատակարարմամբ, սենց ասեմ, ես ճիշտ ասած չէի ուզում պանեյով անցնել, որովհետև գիտեք բոլորը, դել մեր ստեղից ուղարկած ամեն ինչ էս, որ լիստեմով վաճառվում է, անկեղծ ասած ես ոչ մի ցանկություն չունեմ այս իշխանությունների հետ ինչ-որ մի ձևի համագործակցելու, հակառակ դեպքում էլ տերորիստի հոդված է մեր վրա գնում, եթե մենք ուրիշ ձևով փորձենք այդ ամեն ինչը տանենք սահման, մեր վրա տերորիստի հոդված են դնում,
ու ասենք օթը հիմա բաց է, բայց ոչ մեկի համար դա բոլորի համար դա նորմալ երևույթ է, որ 18 տարեկան երեխեքը սահմանի վրա կայնածելն են, իսկ մենք հակաօթային պաշտպանություն չենք, ես 8 հատ հակաօթային պաշտպանություն էի ճարը, 8 հատ, որ օթի վրով դաժե մի հատ ցիտիկ չեր կարա անցներ, ու ամերիկյան արտադրանքի ու լրիվ թազա բայց այսօր մեր իշխանությունները նենց են անում, որ մենք այնպես հիասթափենք ու ոչ մի բան էլ չանենք, այդ ֆեյքերի հետ կապված էլ Boris ջան, դու էլ ինքդ գիտես, մենք Ամերիկայում ոչ մեկս խնդիր չունենք, մենք այդտեղ բոլորս մեր կյանքով նորմալ ապրում ենք, կարանք ոտներս գցենք ոտներից, ոչ մի բան էլ չանենք, այսօրվա դրությամբ ուզում ենք մեր բանակի կողքը կայնենք, մտնում են մեզի ինչ ասես կոմենտի մեջ գրում են, բայց ինչի համար Բաղը մյուսօր այդ կոմենտի մեջ գրողների մասն է խոսքը, թուրքը որ մտնի իրանց երեխեքին, իրանց կանիկներին բռնաբարի իրանց աչքի առաջ, երևի իրանց կարծիքը կփոխվի։ Այսօր մենք բանակի մասն ենք մտածում, մեզ հայ հոյում են, բա ազգի դավաճան չեն, բա ինչ են Boris ջան։ Հիմա Նարեկ ջան, ես ուզում եի հասկանալ, այտես դու քո խոսքում ասցիր, հայկական տարբեր հանրանքներից դա ասել են, ինչով է հիմնավորված այն մտահոգությունը, որ պատերազմի օրերին ուղարկված օգնությունը իշխանությունները վաճառում են, այսինքն իրենցով են արել եւ հիմա տարբեր ճանապարհներով իրացնում են դա։ Boris ջան, ուրեմն սենց ասեմ, ես ինքս կոնկրետ իմ ընկերների հետ միասին բրոնի ժիլետներ էինք ուղարկել, ու այսօր ես մտնում եմ լիստեմ ու տեսնում այդ բրոնի ժիլետները լիստեմով վաճառվում է։ Մեր ուղարկած ամերիկյան։ Ինչի մասն է դա խոսում։ Էդ էլ են նախկինները մեղավոր։ Չէ՞ որ էսի Նիկոլ Փաշինյանի իշխանությունն է, որ ասում էր մենք բոլորս ոչ մի կոռուպցիա էլ չլինել։ Ինչի մասով զինվորի մի հատ տուշոնկայի համար Մանվելին աշխարհում խայտառակ այն, բայց մեր ուղարկած 270 միլիոն դոլարը դոնեյշնները, իրանք փաստացի կերան, ոչ մի զինվորի ոչ մի բան չգնաց, ու մեր ուղարկած այս բրոնզ ժիլետա, կասկայա, նաշնե վիդենյաները, այդ այդ բաները, քնապարկերը, ոչ մի բան տեղ չի հասել։ Ասենք էսի աբսուրդի ժանրից է, որ պատերազմող երկրում այն իշխանությունը, որը հեղափոխությունը արե, որ այսօրվա դրության մարդիկ այդ կոռուպցիայից դուրս գան, դու ինչ ճիշտ հասկացիր, Boris ջան, ես ոչ նախկիներին եմ սատարում, այս ներկաներից բաբշե զզվում եմ ես ինքս։ Մենք էսի ես ինքս կոնկրետ ուրախ եմ եղել, որ իշխանափոխությունը աԵղե։ Առաջին մի ամիսը շատ ուրախ, բայց հետո որ տեսա, որ մարդը նստել է խափում է մենակ, փաստացի 3 տարի նստել եմ, բացի սուտ խոսած, այս մարդը ոչ մի գործ չի արել երկրի համար։ Բայց իմաստը ո՞ն էր, որ իշխանափոխություն եղավ։ Նորից պետք է էլի զինվոր, այնվաղ տուշոնկային ուտում, հիմա էլ տղեկի բրոնի ժիլետներն են ուտում, մեր ուղարկած դոնեյշներն են ուտում, այդ պարքեվա վճարները, որ գնում է, այդ իրանք չեն ուտում, ուտում են։ Այդ ինչի՞ մասը։ Աջակցությունը որ եղել էր պատերազմ, դրանք ուղարկվել էին պաշտպանության նախարարությանը։ Այո, պաննա է դի սախ, պաննի ձեռի տակով անցը, ու այդ մարդիկ կայ նույնիսկ ես ինքս ուղարկել եմ բինոկլներ, նաշներ, վիդենյաներ, հենց իջել են, ասենք անձը մարդիկ, որ ով որ գնում էր Հայաստանի ժամանակ, հենց միանգամից Զվարթնոց օթանավակայանից արգրավել են, ասեն տանելու ենք սահման ու տենց էլ ոչ մի բան տեղ չի հասել, Boris ջան, մենք ստեից այսքան ճաղվում ենք մեր ջեբից, մեր բերանից կտրում ենք, մեր երեխու բերանից ուղարկում ենք Հայաստան, որ մեր զինվորները ապահովելն են, ծաղրում են կոնկրետ մեր սփյուռքի հայությանը, դրա համար ես այնքան հիասթափված եմ, որ ոչ մի բան ցանկություն չունեմ անելու, այս մինչև այս տականքները չգնան։ Հասկացա, Նարեկ ջան։ Արդեն շնորհակալ եմ մեր ժամանակ տրամադրելու մեր հարցերին պատասխանելու համար։ Շնորհակալ Boris ջան։ Մենք փորձենք հետագայում եւս կապվել ձեր հետ, հասկանալու համար համայնքում այլ տեսակետները ոնց են։ Շնորհակալ եմ։ Ձեզ։